Շնորհակալություն, հարգելի կառավարություն, մեծարգով վարչապետ, հարցս ուղում եմ ձեզ, հաստարապես կոռուպցիոն ռիսկերի աճի հետ կապված իմ մտահոգությունը փորձում եմ փոխանցել ձեզ այդ չարիքի մասին, բոլոր երկրներն են խոսում եւ պայքարում եւ մենք գիտենք որ կոռուպցիան ազդում է նույնիսկ մարդկանց առողջության, ազատության, նույնիսկ կյանքի վրա եւ ոչնչացնում է ժողովրդավարությունը եւ երկրի իշխանության հանդեպ հավատը։ Սա ամենավտանգավոր աղտն է։ Բայց ցավոք սրտի այս վերջերում մասնավորապես Ավան համայնքում եւ նաեւ լրատվամիջոցներով բազմաթիվ հաղորդումներ են տարածվում ոչ թե համակարգային կոռուպցիայի, այլ կոռուպցիոն երևույթների մասին։ Մենք հայտարարել ենք, որ համակարգային կոռուպցիա չկա։ Այո, բայց կոռուպցիան գրոհում է դեպի համակարգը։ Կոռուպցիան հատկապես տնտեսական կոռուպցիան, քաղաքական համակարգի ցանկանում է ախտահարել։ Մենք վտանգավոր ռիսկեր ենք տեսնում, ես կոնկրետ կարծում եմ, որ մենք նոր ինքնաշխատ մեխանիզմներ պետք է դնենք այս համակարգը չվտանգելու համար, որովհետև տնտեսական այս աճը, որ մենք ունենք եւ դրա վրա մեծ հույսեր ունենք եւ դրա հետ ենք կապում երկրի զարգացման ընթացքը, ռիսկեր չգեներացնենք այդ ուղությամբ եւ խնդրում եմ ձեր մոտեցումը, որպեսզի մենք ձեր խոսքերով ասած կոռուպցիան պոզով պոչով չի լինում, այդ խոսքերը կրկնում են նաեւ ընդդիմադիր որոշ գործընկերներ եւ շեշտում են, որ այն փաստերը, որ իրենք մամուլով տարածում են, հենց այդ կոռուպցիոն երևույթներն են։ Խնդրում ձեր մոտեցումը, որ մենք ոչ միայն կոռուպցիոն ռազմավարություն, հակակոռուպցիոն մարմիններ ստեղծենք, այլ նաև մարտավարություն ունենանք այսօր արմատներով չորացնելու այդ վտանգավոր երևույթը։ Այս հարցի վերաբերյալ խնդրում ձեր մոտեցում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Լրություն դահլիճ։ Շնորհակալ եմ հարցի համար, ասել եմ բազմիցս, որ կոռուպցիայի դեմ պայքարը մեզ համար սկզբունքային նշանակություն ունեցող հարց է, եւ մենք որևէ կերպ այդ պայքարում մեր ջանքերը չենք թուլացնելու, եւ այն դեպքերը, որոնք դուք նշում եք, Հայաստանի իրավապահ մարմինների կողմից բացահայտվող դեպքերն են, եւ նաեւ այդ բացահայտումները կշարունակվեն այնքան, ինչքան նման դեպքեր տեղի ունենան։ Ինչ վերաբերվում է ձեր նշած ընդդիմության հրապարակած փաստերից, ընդդիմության հրապարակած բոլոր փաստերով էլ հետաքրքրվում են իրավապահ մարմինները, եւ պետք է վստահեցնեմ, որ չի կարող լինել կոռուպցիայի որևէ դեպք, որի քննությունը պատշաճ ընթացք չի ստանա։ Այդ որ ասում եք համակարգային, հենց համակարգային ամենակարևոր բանը այդ դա է, որ բացառված է, որ լինի որևէ կոռուպցիոն դեպք, եւ այդ կոռուպցիոն դեպքը պատշաճ մակարդակով քննության չառնվի։ Ինչ վերաբերում է ավելի լայն կոնտեքստում, կոռուպցիան առաջին հերթին պետք է կապվում է պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների դատական եւ այլ համակարգերի հետ, եւ այստեղ իմ դիսկուրսումը եղել է եւ շարունակում է մնալ շատ հստակ, որ հանրային կառավարման ոլորտում պետք է աշխատավարձերի էական բարձրացում տեղի ունենա եւ դատական համակարգում։ Ես գիտեմ, ինչքան ոչ պոպուլյար թեմա է սա, բայց չի լինում, որ մենք մի կողմից ասենք, վայ, եկեք պայքարենք կոռուպցիայի դեմ, եւ մյուս կողմից ասենք, որ պետական մարմինները թող որակյալ ծառայություններ մատուցեն, եւ ասենք, որ օրինակ նախարարություններում պետք է լինի 90,000 դրամով աշխատող մասնագետ կամ 110,000 դրամով աշխատող մասնագետ։ Այսինքն կոռուպցիայի համար մյուս կողմից էլ մենք ակնկալենք, որ գործերը արագ ընթանան, լավ որակով ընթանան եւ այդպես շարունակ։ Եվ այս առումով իհարկե մենք 2018 թվականին ընդունված հակակոռուպցիոն քաղաքականության ռազմավարությունը իրականացրել ենք, եւ մենք հիմա նոր ռազմավարության մշակման փուլում ենք գտնվում, եւ այդ ռազմավարությունը կմշակենք, եւ նաեւ վերջերս Ջերմուկում հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի ընդլայնված նիստ ենք ունեցել, բոլոր հնարավոր թեմաները, խնդիրները քննարկել ենք, եւ նաեւ անհրաժեշտ որոշումներ են կայացվել, որպեսզի
հարցը շարունակաբար մեր ոչ թե ուշադրության կենտրոնում լինի, այլ ինստիտուցիոնալ այնպիսի համակարգ ստեղծի, որը ինքը իրենով կաշխատի։ Բայց դուք տեսեք, արձագանք եք ես կասել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, Մակիավելին հետաքրքիր է սահմանել, որ կոռուպցիայի դեմ ամենամեծ հակաթույնը հայրենասիրությունն է, երկիր սիրելը, և գտնում էր, որ եթե այդտեղ բաստողներ կան և համապատասխան մարմինները չունեն անհրաժեշտ զորություն վարքականներ թելադրելու, ուրեմն կան գործեր, որ դեռևս պատշաճ չի կատարվել։ Ինքն նկատի ունեմ, որ մենք հաճախ պետական համակարգում աշխատանք ենք ընդունում մարդկանց, որոնց հետ հավանաբար համապատասխան աշխատանք չի տարվում, որպեսզի այդ մասնագետները պատրաստ լինեն նաև այդ գայթակղություններին դիմագրավելու։ Որովհետև եթե հիշում եք, դեռևս 90-ականներին ունենք երջանկաշի հիշատակ համբարձում Գալստյան քաղաքապետ ունենք, ասում էր, այնպիսի մեծ գումարով են կաշառք առաջարկում, որ հնարավոր չի դիմանալ այդ գայթակղությանը։ Ի նկատի ունեմ այդ գայթակղություններին դիմանալը դիմադրության, վարքագծեր մշակելու խնդիր մենք ունենք և կարծում եմ, որ պետք է անել բոլոր հնարավոր քայլերը այս գայթակղություններից հեռու մնալու համար։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, որտենց նայենք թմրամիջոցների դեմ բանի շրջանառության պայքարի ամենարդյունավետ մեթոդն էլ հայրենասիրություն, ամեն ինչի մեթոդ, որովհետև ովքեր են որ այդ մարդիկ, որ թմրանյութ են ներկրում Հայաստան, վաճառում են և երիտասարդության շրջանում տարածում են, հյուրասիրում են, այսինքն եթե, գիտեք, ընդհանրապես էլի ասում եմ, ես կարծում եմ նաև մեր իրականության մեջ այդ բառը մենք շատ ենք մաշացրել, հայրենասիրությունը, ով ինչ անում է հայրենասիրություն, բան, այսինքն ոչ մեկ չի վերկենում ասում, գիտես ինչ, ես հայրենասեր չեմ, հետևաբար ես, բանը կաշառքնել են հանուն հայրենիքի վերցնում, մեր երկար տարիներ Հայաստանի կոռուպցիան բացատրվում էր նրանով, բա որ բանակ ենք պահում, բա այդքան չգիտեմ առաջնագիծ, զենք, զինամթերք և այլ, հետո տեսանք, չէ, ինչ է լինում։ Եվ ես ընդհանրապես կառաջարկեի ոչ թե հայրենասիրության վրա հույս չդնել, այլ նախ մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, եկեք հասկանանք հայրենասիրության ինչ բանաձևա ներդրված մեր գիտակցության մեջ, այն հայրենասիրության այն բանաձևերը, որ ներդրված են մեր գիտակցության մեջ, ընդհակառակը հակառակի մասին են, որովհետև ինձ համար վերջը, և մենք այդ ծրագրային թուղթը ընդունեցինք քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովում, հայրենիք և պետություն հասկացությունների նույնականացումը շատ կարևոր է, որովհետև ոմանք հանուն հայրենիքի ընդդեմ պետության են, և կարող է պարզվի, որ սա մեր մտածողության մեջ անքյունակարային նշանակություն ունի։ Ինչ վերաբերում է մտածողության մակարդակում, տեսեք, իմ համոզմամբ ամենամեծ պրոբլեմը, որ մենք ունենք, քրեական մտածողությունն է, մենք չենք էլ նկատում, մեզ թվում է, թե մենակ համապատասխան շրջանակների մոտ ոչ թե համատարած երևույթա, որը բարեբախտաբար երիտասարդության շրջանում նվազում է, բայց քրեական մտածողությունից ավելի պարարտող կոռուպցիայի հանցավորության համար ուղղակի չկա, և մեր ռազմավարական թիրախը, քրեական մտածելակերպը պիտի լինի, մենք քրեական մտածելակերպից պետք է անցում կատարենք դեպի օրենքի նկատմամբ և օրենքի վրա հիմնված հարաբերություններ, դա ճիշտ տարբերակ։ Շնորհակալ եմ։